38 կիլոմետր երկարությամբ սահմանագից ունեցող կոթյում անվտանգության ապահովման կարևորությունը բոլորն են գիտակցում։ Վերջին տարիների ընթացքում հակառակորդի ռմբակոծությանը ենթարկված գյուղում դեռ պահպանվում են տարբեր տրամաչափի զինատեսակներից կրակված փամփուշտներ եւ արկիբեկորներ։ Շենքշինությունների պատերն էլ կրակահերթի լուր վկաներն են դարձել։ Այստեղ տարբեր բեկորային փամփուշտներ, արկիբեկորներ, ականանետեր տարբեր տրամաչափի։ Մեկ տարի առաջ գյուղում կառուցվել է լուսադիոդային 37 լուսարձակից բաղկացած փողոցային լուսավորության համակարգ։ Լուսավորվել է 1450 մետր երկարությամբ ճանապարհ։ Էներգախնայող LED համակարգի գործարկմանը եւ հետագա աշխատանքների ազդարարմանը մասնակցել են Viva MTS-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Երիկյանը, վայրի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի ծրագրի համակարգող Մարտին Մարալչյանը, նոեմբերյան համայնքի ղեկավար Կարեն Աբազյանը, Կոթի բնակավայրի վարչական ղեկավար Ֆելիքս Մելիքյանը համայնքի բնակիչները։ Այդ կարևոր սահմանի մոտիկ թաղամասերը, որ անհրաժեշտ էր այդ լրիվ լուսավորվելա։ Լուսավորության համակարգի կառուցման արդյունքում համայնքային բյուջեն բավականին մեծ խնայողություններ անում։ Այս տարի Կոթյում 16 կիլովատժամ հզորությամբ արևային ֆոտովոլտային նոր կայան կտեղակայվի, որի արտադրած էներգիան թույլ կտա առանց ծախսերի ավելացման ապահովել խմելու ջրի պոմպի աշխատանքը։ Աշխատանքները կսկսենք ամենաշատը մեկ ամսից, այս պահին նախագծանախահաշվային աշխատանքներն են իրականացվում։ Խմելու ջուրը ավելանաց ավելի բնակությունը էշով կամ ձեռով ջուր չի գրել։ Այս աշխատանքը միանշանակ շարունակվող աշխատանք է։ Բոլոր սահմանամերձ կամ սահմանաբահքի վերը լինելու են մեր ուշադրության կենտրոնում, եւ այս օրերին ավելի կարևոր է, որ բոլորս միանանք եւ աշխատենք, որ մեր երկիրը զարգացնենք այսպիսի աշխատանքներով։ Նոր ֆոտովոլտային կայանը կապահովի նաեւ արդեն կառուցված 1450 մետր երկարությամբ փողոցային լուսավորության համակարգի սպառած էլեկտրաէներգիան։ Գործընկեր կազմակերպությունները նախատեսում են ընթացիկ տարում ևս 1 թաղամաս լուսավորել։ Գյուղի սահմանին հարող 600 մետր երկարությամբ այդ հատվածը կարևոր նշանակություն ունի Կոթիի բնակիչների համար։ Համայնքի բյուջեն ավելի արդյունավետ կծախսվի, հնարավոր կլինի տարեկան տնտեսել 1 100 000 դրամ։ Նաիրի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։